Իսկ ինչու ենք մեր միջնեմ մատը կտրել արփի։ Նապաստակ։ Ահա։ Ինչ ենք պատրաստելու այսօր, Արինա։ Նապաստակ։ Ցույց կտաս նապաստակի թաթիկները, որ մատիկներն են լինելու։ Էս։ Ինչպես են կոչվում այդ մատիկները։ Ճկուն։ Եվ։ Վարդանոքներ, եւ։ Բութ մատը, այո, գիտես։ Արշակ, միջնե մատի ինչ ենք անելու։ Կտրելու։ Դե կտրեր, տեսնենք, որն է միջնե մատը։ Միջնե մատը մեզ պետք չէր, չէ, որպիսի մենք ստանանք։ Լինելու են նապաստակի ինչը։ Ականջներ։ Գիտես, նապաստակը քանի ականջ է ունենում։ Երկու։ Եվ նապաստակը քանի փոչիկ է ունենում։ Մեկ։ Մեկ, ապրես։ Իսկ քանի թաթիկ է ունենում Վարդան։ Երկու։ Ահա։ Նապաստակն ինչպիսի կենթանի է, Արմեն։ Միա։ Վախտո։ Վախտո։ Վախկո։ Ումից է վախենում մեր նապաստակը։ Գայներից ու վախը։ Աղվեսների։ Գիտես, որովհետև իրենք ինչ կանեն իրեն։ Արջերից էլ։ Այո, կուտ են, ճիշտ է։ Միքայել, իսկ ինչ գույն են լինում մեր նապաստակները։ Սև, սպիտակ, մոխրագույն։ Գիտես, իսկ շականակագույն կարող է լինել։ Ահա, ճիշտ է։ Արփի կարող է վարդագույն լինել նապաստակը։ Բայց հեքիաթներում լինում են, այո, ինչ գույն ուզենք հեքիաթներում կլինեն։ Հիմա մեր այս նապաստակները որտեղից են փախել, որ ցես տարբեր գույներով են, միա ցույց տվեք։ Հեքիաթներից են, չէ՞, փախել, դրա համար ունեն տարբեր գույներ։ Կեցեք, դե սկսենք աշխատել։ Միքայել, որ պատերն է սոսնձում իրար։ Ահա։ Իսկ այդ երկուսը որ միացնես իրար, նապաստակի ի՞նչն է լինելու։ Գերքերը։ Գեցես։ Որ պատերն է իրար սոսնձել, Արինա։ Այդ բութ մատի անունը դու չես սիրում։ Սիրում։ Ու ինչու՞ չես հիշում ամեն անգամ։ Եվ ստացել ես նապաստակի ձենքերը։ Թաթիկներ, այո, գեցես։ Արփի ինչ ստացար նապաստակի։ Ձենքերը։ Ահա։